նախադրյալներից մեկը դա ինչ որ մի օրինտիր, ասենք վերցրած կարթեզը մեզ փորձում են համոզել, որ իբր թե ինչ որ արվումը դա ըստ ես իմիջ սովետական կարթեզներից ցավոք սրտի պետք է ասես զուտ ժողովրդական լեզու, դա սուտը մեռնի։ Մեր տարածքը փոխել են, մեզ կգրավեն քանի ժամվա ընթացքում, լավ 120 ժամվա ընթացքում։ Որպեսզի ինչ-որ մի հերավոր արևելքի հայաստանյան, ասենք, տարբերակի հեղափոխականները չխանգարեն են, ախնդրեմ, և Չինաստանը, և Ռուսաստանը ուշադրություն են դարձրել ինչ-որ մի մոնղոլիային, որ տիկունքում, խորքում չխանգարի ծրագրերին։ Ձեզ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք անկախ լուծաբան Սերգեյ Շաքարյանցին։ Բարև ձեզ, պարոն Շաքարյանց, շնորհակալ ենք մեր տաղավար հյուրընկալվելու համար։ Պարոն Շաքարյանց, դերևս պետք է սկսենք մի հարցի շուրջ քննարկում, թե ազգային ժողովի հանձնաժողովը սահմանազատման կանոնակարգը կքննարկի հոկտեմբերի 21-ին։ Ինչպիսի ակնկալիքներ նախ կարող ենք ունենալ այդ ամենից և որն է ձեր վերլուծությունը այս հարցի շուրջ։ Բազում մարդիկ դա իմ անձնական միայն, ասենք, կարծիք չէր է, բազում մարդիկ ասել են, որ դա հակը սահմանադրական է, պաստաթուղթ ասեմ, թուղթ ասեմ, չեմ կարա ասեմ, ես իրիճակի չեմ, ասենք, գնահատական տալ, քանի որ բնականաբար շատ հեռու եմ այդպես կոչված տշնամու հետ բանակցություններից, իսկ որ դա տշնամի կարող եք հավատալ, դա միշին չէ ասի շատ նենց խիստ պատմական օրեն տշնամի, բայց գոյացած իրադարձությունները, գոյացած իրականությունը այն ամենենիվ վկայում են, որ դա տշնամիներն են, տշնամիների բանակցությունները նախ և առաջ պետք է գրագետ վարվեն, երկրորդը հաղթողի դիրքերից պետք է վարվեն, երրորդը պետք է այն ամենայնիվ հաշվի առնեն և ընթացող սպառնալիքներ տարածաշրջանի առումով, և երրորդը պետք է հաշվի առնեն անպայման այն մի հստակ պարագա, որ ռազմավարական, այդպես ասած, մարտահրավերներ, դա մարտահրավերներն են։ Քիչ թե շատ Երևանից սրվել են։ Ու բոլորը ասում են, որ սահմանազատում և այլը չեն արվում նման հապճեպ իրավիճակում, որ սահմանազատման համար պետք են նախադրյալներ։ Նախադրյալներից մեկը դա ինչ որ մի օրինտիր, ասենք, վերցրած կարթեզը մեզ փորձում են համոզել, որ իբր թե ինչ որ արվումը դա ըստ ես իմիջ սովետական կարթեզներից ցավոք սրտի պետք է ասես զուտ ժողովրդական լեզու, դա սուտը մեռնի։ Իրավիճակը վաղուց խորհրդային միությունի, ասենք, միության փլուզումից հետո փոխվել է, դա սուտը մեռնի։ Դեր Ալմատայի հռչակագրում ոչ մի խոսք չի գնում, գնում է խոսք սովետական միջ հանրապետական սահմաններից է, բայց Ալմատայի հռչակագրի նշված է, որ թևի միջ հանրապետական սահմանների մասին է խոսք, գուցե ոչ 77 թևի, 36 թիվի, ուծը ավիրի շուտը թիվի, իսկ ուծը ծարական Ռուսաստանի թիվից, այլ չեմ ասում ավելի հնադար, ասենք ինչ-որ, մի կան էր հին սահմանները, մակեդոնացու ժամանակվանից ուլինակ, չեք ուզում ծեցաղել մակեդոնացու ժամանակի ինչ Ազերբիջան, Ազերբիջան, թենց բաներ կային,
Orde vor să se mihovsca arta sa, nu? Marti, kicare, gar. Când se zare, te uzusovra, când se zare, kiske, jenta, kicne, nu? Ca să nu văd, ai balam, ești în ceheca, nu e spat. El ce mă sun, vor. Bați, și sirva, azgânjavi, cazbicile, lupni, caro, în casă, ինչու են ինձ ուղարկել են, տենց էլ կհաստատեմ, որովհետև իշխանավորները այնտեղ մեծամասնություն ունեն։ Այդ ընդդիմություն կոչված է այնտեղ ավելորդ, ես իմ 5-րդ կոպիտ ասած անիվը, որը պետք չի։ Կարո՞ղ է, որ ասենք իշխանավորը առանց ընդդիմության ձայների հաշվի առնելով կարող ասենք ինչ-որ խոչընդոտներ ունենա ու չհանցկացնեն վավերացում, ասենք, կամ հաստատում ասենք, կամ թե կուզև նոր օրենք, ասենք ինչ որ ասենք անցկացնել քվեարկել, կարող են, կարող են, շատ հեշտ ու հանգիստ։ Այդ փոչի կա այնտեղ պետք չի։ Նրանք այնուամենայնիվ 6 տարվա ընթացքում ոչ մի պրոբլեմ չեն ունեցել անցկացնելու համար ինչ որ մի իրենց անհրաժեշտ, ասենք օրինագիծ կամ ոչ օրինագիծ, ասենք, սահմանազատման մասին ինչ-որ հանձնաժողովի հաստատման ակտ, հա, կհաստատեմ։ Ով է պատկերացնում, որ իշխանական կուսակցությունը իր դեմ քվեարկի, դուք դինձ բան եք պատկերացնում, ես չեմ պատկերացնում, վերկալով ասենք պատմականորեն մի համեմատի այն վիճակի, ասենք հետ, հա, որ ձևավորվել է Երևանում 98 թվականի հունվարին, երբ որ Վազգեն Սարգսյանը ու երկրպագ միությունը պրակտիկորը վերցրել են պատասխանատվությունը իրենց վրա ու տշեցին ՀՀՇ-ի իշխանությունից, տշեցին, թող ոչ մեկ չասի, որ դա եղել է կամավոր ձև, հա, ես կհավատամ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը կամավորական, ասենք ինչ-որ կարգով հանձնի իշխանություն, որ ես երբեք դա չեմ հավատալ, պետք եղավ այդ քաղաքական, ոչ քաղաքական, մի խոսքով ինչ-որ մի ներքին, ներքաղաքական միության ստեղծումը, որպեսզի տշես ՀՀՇ-ականներին իշխանությունից, ու դա այս պետասխանատվությունը իր վրա վերցրել էր շատ հայտնի օրից հետո, կոնկրետ Վազգեն Սարգսյանը։ Ես շատ լավ եմ հիշում, ի տարբերություն ես Սերվա Ջահել, ասենք սերունդների, մեր ընկերն էլ կարող է հիշել այդ օրը, որ Վազգեն Սարգսյանը պրակտիկորեն ՊՆ-ում Մամուլյասուլիսը կանչել ու Մամուլյասուլիսի ժամանակ հայտարարել, որ սրանք արդեն այլ ժողովրդելով ասած հաբրգել են, մինչի վերջին աստիճան, լկտիացել են, ու իրավունք չունեն էլ հանդիսանել իր Հայաստանի իշխանությանը։ Բոլորին կոպիտ ասած տնային կալանքի տակ է ուղարկել Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած։ Եվ մնացած կարգը եղել էր բավական, ասենք, հստակ, ըստ սահմանադրության, այո, ըստ սահմանադրության, որ ժամանակավորապես գլխավորում էր պետությունը, եթե չեմ սխալվում, Խոսրով Հարությունյանը, որը նշանակել է արտահերտ ընտրություններ, այդ արտահերտ ընտրությունների ընթացքում ձևավորվել են նոր իշխանական թիմ, եւ այլ, եւ այլ, եւ այլ, հիմա պատմությունը չի պատմում, ես հո իրական Հայաստանի կողմնակից չեմ, ես նորմալ Հայաստանի կողմնակից եմ, ես չեմ ուզում ինձ հարց էլ ցակում, արա իրական Հայաստանից ես խոսում, ինչու Էրեբունի տոնը տոնում ես, խոր պատմության տոնը, դու ինչ կապ ունես այդ խոր խորքային պատմության հետ, դու ասում ես չէ, իրական սովետական Հայաստանից խոսենք, Գյորջան, դու պետք է ընտրես, դու իրոք սովետական Հայաստանից ես, թե ինչից ես, ընդհանրապես հայերի հետ կապ ունես, հայ ազգի հետ, թե ոչ, հարցը դա է, թե չէ ստեղ,
մենք այնուամենայնիվ տվյալ դեպքում ասենք կան շատ սիրուն խոսքեր, որը սկսվում են իրա բարակապակցությունից, բայց մենք իրավունքներ պահանջելիս շատ կներեք ինձի, պետք է իրատես լինենք, ինչն է իրատեսական, իրատեսական չէ սպասել, թե իբր թե ազգային ժողովը կոպիտ ասած զուտ օրենսդրական, այսպես օրենսդրական ասենք ինչ-որ միջոցներով, ինչ-որ եղանակներով, ապստամբի թուրքամետության դեմ, հա հետո բայց օրենսդրական ասենք ապստամբությանը պետք է նաև այդպես ասած գործող կոնկրետ լծակների աջակցություն այդ նույն ազգային ժողովին, որը հիմա չկա բացակայում, այնպես որ թող անդեմության կոչվածները մտածեն, նրանք ուզում են համահեղինակ լինել այդ հանցագործությունը, որը կատարվում է, նրանք ուզում են լինել հանցակից, համահեղինակ այդ նույն հանցագործությանը, որը հիմա պատրաստվում է. Հոկտեմբերի 21-ին դա լինի, հոկտեմբերի 20-ին լինի, կամ դեկտեմբերի 31-ին լինի, նոր տարվա գիշեր, ինչու պատ ժամանակը նվեր, նոր տարվա ծարացել է նվեր. Չեմ տեսնում տարբերություն, դրա համար ոչ մի սպասումներ չունեմ, չունեմ, բացի ամենա գարշելի տենց ինչ-որ երևույթներից, բան այդ իշխանավորներից սպասել պետք չի, անդիմությունից նամանավանդ, անդիմությունը երևույթի մտածում է, որ իրենց պատգամավորական ասենք լիազորությունները անվերջ են լինելու, իր քանի որ սրանք կան, մենք անվերջ անդիմություն, սուտը մեռնի, ժողովուրդը շատ ճիշտ ասրած ազատությունը էլ է հորինել, սուտը մեռնի, դուք էլ եք ժամանակավոր, այնուամենայնիվ ժամանակավոր եք, բայց ինչու եմ ես ասել, որ Երևանից սաստկացել է, թե ասենք սրվել է ռազմավարական ասենք ինչ-որ սպառնալիքների մի շարք, մի ամբող, ես կողքապում եմ դա այն փաստի հետ, որ հոկտեմբերի 14-ին Իրանը ընդժամանել որոշակի Բաքվի պատվերակները, Բաքվի պատվերակների բավական խիստ նկատողություն կամ պահանջ չեմ կարող ասել, բնականաբար դիվանագիտորին բոլոր բանակցությունները անցնում էին համապատասխան մթնոլորտում, չեմ կարծում, որ բանակցությունների ընթացքում իրանական կողմը կտրուկ խոսացել է, հակառակը առաջարկ արվել որպես մահմեդական երկրներ եկեք պատնեշները հանենք, պատնեշները չկառուցենք, օգտակար կլինի բոլորի համար և այլ և այլ, բայց դրա հետ մեկտեղ հասվել է գլխավորը, ու ես նույնիսկ չշտադրում չէի դնի, որ Իրանի նախագահ Պեզեշկյանը պրակտիկորեն խորհուրդի կարգով, ասեմ խորհուրդի կարգով, բայց բնականաբար դա խորհուրդ չի, դա հրամայական ասենք ինչ-որ մի պահանջարկ, որը մարդը ասել է, դա մեր վախեմի տեսակետ է, որ ոչ մեկը այդ Բաքվի ասենք ֆաշիստական ռեժիմը չի հավակնի ուրիշների տարածքին, բնականաբար նշանակում է, որ խոսքը գնացել է Հայաստանի տարածքի մասին, համաձայն եք? Հիմա մենք տեսնում ենք, որ մյուս խոսքերում մարդը ասել է, իսկ ես նաև դրա հետ մեկտեղ բացառում եմ օտար երկրյա ինչ-որ ասենք ռազմաբազանների ձեր տարածքում ներկայությունը. Վերջապես, օրինակ ես անձամբ լսել եմ, որ Իրանի կողմից ոչ թե ակնարկել են, այլ բացեի բաց Բաքվին հասկացել են տվել, որ
Մենք գիտենք, որ ձեր տարածքում Իսրայելի բազաներ կան, ԱՄՆ-ի բազաներ կան, Թուրքիայի բազաներ կան. Ի պատասխան Բաքվի կողմը, չգիտես ինչու, ասելիս, թե իբր թե չի հավակնում որևէ մի երկրի տարածքի որևէ մի մասը, ասը, բայց մեր հասցեն ևս տարածքային պահանջներ, ասենք եւ այլը չեն դիմանում. Ես մտածում եմ, դա նշանակում է, որ Իրանը կոնկրետ, ասենք, այն մասում, որը չի հասցրել, ասենք, տարբեր ԶԼՄ-ներին, կոնկրետ ինչ-որ մի բան ասաց, ասաց երևի թե, երևի թե, դվել դեպքում միայն ենթադրություններ, վարկածների թե ինչի տեսքով, բայց ենթադրություններ, երևի թե հիշեցրել է, որ լսի, քո տարածքն էլ է իմը, այդ պատճարով միայն Բաքվի պատվիրակը Մուստաֆայևը պիտի ասել, չէ, չենք ընդունում ոչ մի տարածքային պահանջներ, միայն այդ դեպքում, ես չեմ հասկանում, ինձ հարդ տարի պատմություն չունեցողը, ոնց կարող ասի, որ նա լրիվ ինքնուրույն է և ինձին ասում անկախ աշխարից։ Նույնը վերաբերվում է այսօրվա իշխանավորներին Հայաստանում։ Ենթադրենք Ռուսաստանը չի հարձակվել Պարսկաստանի վրեն։ Ենթադրենք, կարանք է ենթադրել, երկու կոսություն, հարևաններին։ Դուք որտեղ կլինեիք, որ կազմի մեջը կլինեիք։ Պատմության դասագիրքը բացեք, կարդացեք, ոնց է սա Անդրկովկասը անցել է Ռուսաստանի կայսրության կազմի մեջ։ Եվ բնականաբար հետո արդեն խորհրդային և այլ և այլ։ Դուք մոռացել եք ձեր իսկ պատմությունը, էտա իրական Հայաստան կոչված կամ իրական Վրաստան կամ իրական Եսիմիչստան, Բանտուստան։ Տեսեք նաև։ Վերկալ մի ասա, մի քիչ համեստ ես պահեք, էլ է։ Վերջիվերջո Անդրկովկասի վերաբերյալ իրականում գոյություն երկու, լավ, երեք միջազգային կոչված պայմանագրեր, այդ պայմանագրերում արևմուտքը չկա, Թուրքիա չկա, նույնիսկ Ոսմանյան կայսրություն չկա, այդ ոնց էք կոպիտ ասաց խոսում տարածաշրջանի տերերի հետ, որտև նրանք են ռուսական կայսրությունը և պարսկական կայսրությունը բաժանել են տարածաշրջանը իրենց միջև։ Հիմա եթե չկա խորհրդային միություն, դա բարի կամքը Իրանի, որ ինքը չի հնչեցնում, չի պահանջում, որ բոլոր տարածքները, այդ թվում Երևանը, վերադառնան Պարսկաստանի կազմի մեջ, դե որ ռուսը չկա, չկա ռուսը, այլ ոչ թե անցնի Թուրքիայի կամ ասենք հավաքական արևմուտքի ինչ-որ տիրույթի տակ։ Գնացեք մոմ վարեք, ահոտք կարդացեք, որ բարի կամքով Իրանը հանդուրժում է, այդպես ասաց, պուչուրների մանգապարտեզային խաղերը։ Բա որ պահանջի, ինչ եք ասելու։ Պիտի գնաք արդեն ոչ թե Բաքու Երևան բանակցեք, պիտի գնաք Տեհրանի հետ բանակցեք, որ ինչ կլինի բանակցությունների չամբով խոստովանի, որ դու դեմ չես մեր անկախությանը։ Դա վաղ օրը, դա նորմալ է, այսօրվա վիճակից ելնելով ես օրինակ ունես չեմ թաքցնում, այո, ես գերադասեմ Իրանի կազմի մեջ լինել, քան թե Թուրքիայի վիլայետ։ Ընտրությունը դա է լինելու, դու գյա Իրանի հետ, գյա Թուրքիայի հետ,
Եթե ռուսը ստեղ չկա։ Իսկ այս դեպքում պարոն Շաքարյան, տեսեք նաև հոկտեմբերի 26-ին Վրաստանում սպասում են խորհրդարանական ընտրություններ, բայց դրա հետ մեկտեղ նաև Զորաբիշվիլին նշել է այն մասին, որ դրանք այս դեպքում սովորական ընտրություններ չեն լինելու։ Սա մեջբերված է հենց նրա խոսքերից, ինչպես կմեկնաբանեք այս տեսակետը վերջինիս։ Ստեղ մեկնաբանելը գրեթե բան չկա, եթե չհաշվենք, որ Եվրամիության և Վրաստանի միջև ցավալվում է, այսինքն նոր չի առաջացել, այդ ասենք, հակամարտություն չի, իրար չհասկանալու տարբերակ։ Մարդիկ քանի անգամ են փորձել դրդել Վրաստանը որպես պետական միավոր մասնակցել հակառուսաստանյան պատերազմին ՆԱՏՕ-ի կողմից։ Վաղուց պետք է թարգել, ասենք, կողարկված խոսակցություններ, դա ՆԱՏՕ-ի պատերազմը, պրոքսի պատերազմը, այո, պրոքսի պատերազմը Ուկրաինայի ձեռքերով կոնկրետ Ռուսաստանի դեմ։ Ու եթե Ռուսաստանը եղել է նախահարձակ, շատ ճիշտ է արել, չի ցանկացել Երկրորդ աշխարհամարտի նման ինչ-որ անակնկալ հարվածների տակ մնալ, դրա համար առաջինը ինքը հարվածել, ճիշտ էլ արել է։ Եթե այն ժամանակ Ստալինը, ասենք, մի քիչ համարձակ լինելով առաջինը նա խփի Հիտլերին, ես ձեզ համոզում, պատերազմը, եթե Երկրորդ աշխարհամարտը, լրիվ ուրիշ հունով է լինելու։ Այսինքն առաջին իսկ ամիսներից այդ Գերմանիան ստիպած կլինի իր տարածքը ազատագրել։ Ու դժվար թե ազատագրեի, որտեղ Գերմանիա աշխարհագրարորեն մի քիչ ավելի քիչ է, քան թե խորհրդային միությունը այն վաղը։ Բայց պատմությունը գնացել է այնպես, գիտեք չէ, պատմությունը եթե խոսքը չի ճանաչում, եթե չկա, հետա, կայացած փաստը։ Հիմա մենք նույն կայացած փաստի առաջ ենք կանգնած, որ Վրաստանեն քանի տարի, մի 2.5 տարի հաուա ստիպում են Վրաստանի կարևորությունը ամեն կերպ, այն որ ասում են վերջի ուժերից, հասմը չէ, մենք մի անգամ քակին կերել կներես, ինձ է ասենք այդ խոսքը, 2008-ին մենք սխալվել ենք, էլ չենք ուզում, ռուսական զորքերը գրեթե Թիֆլիսը էին գրավում, էլ չենք ուզում, մեր տարածքը փոչել են, մեզ կգրավեն քանի ժամվա ընթացքում, լավ, 120 ժամվա ընթացքում, եթե չեմ սխալվում, 2008-ի օգոստոսի ռազմական գործողությունները շատ երկար չեն քաշվել, մի շապատ ու գործը Վրաստանը գրավել, ամբողջությամբ։ Ու Եվրամիությունը, այսինքն ԱՄՆ-ն, որտեղ Եվրամիությունը որպես գործոն, քաղաքական գործոն գոյություն չունի, դա ասել է դեռևս սխալ չի լինի, հա, 2014 թվականին դա ասել է Այաթոլլա Խամենեյի, ուրեմն գլխավոր խորհրդականը, ինքն նաև նախկինում Իրանի արտգործնախարար Վիլայաթին, ասել է Եվրամիությունը ով է, Մակրոնը ով է, Ֆրանսիայի նախագահն ով է, շունիկ Տրամպի գրպանում, շատ ճիշտ բնութագիր է, դա շունիկներ են, ամբողջ եվրոպացիք շունիկներ են ԱՄՆ-ի գրպանում։ Վերջ, այդի Եվրամիություն չէ, բախվումը հիմա Զուրաբիշվիլի ձերքերով Վրաստանի կարևորության հետ, ոչ, դա ԱՄՆ-ն, Զուրաբիշվիլին ընտրվել է որպես Ֆրանսիայի քաղաքացի, դրա համար մեզ ասում են, որ դա Եվրամիությունն է պահանջում է Վրաստանից, օրինակ չընդունել այն օրենքը, այդպես ասած, արտատարածաշրջանային
cam asta ca o tarier crea gorța calneri masin. Cam et Evromiuțiună pahangimă vor aileva servați nerin tu la treni ce veri în asti ceaur asta nu ghide chere e cheheține în demă către cana pe demă în de se chel în manieri evutneri. Uite, pe ce arăt mi-am cascat nume că vor vrea asta ni rog într-o țonere, ci len. Ce în care alinen, soveracan, hertacan într-o țonere, ha, da, în ce formi, ca acacan, e în ora oră, avanacan, avacan cătruc, era dar țonere, pa ce ar pe că dar na. Et, hortaca, sunt concret, hențet într-o țonere, că dar na. Mi patjar vor carova sunt vrastanu nesu, mi vrastani șurci, naiv scsven, asta că nici vor suratsum ner, nici vor bartuțun ner, ai nu amene ni famenen că porți dar tel vrastana, poate razmi pe sa sa zboți meci, u. Ancan hateseli, irakan mancan hateseli, arciunc ner. Մենք չենք կարող ասել, որ Վրաստանում այս անգամ բացառվում է այդ վարդերի հեղափոխություն կոչվածը։ Սարկացել է, ով չի հասկանում, որ նա եղել է սարկած։ Ինչ հեղափոխություն, եթե բոլոր այն ժամանակվա Վրաստանի իշխանավորները, այն որ ասում են սենց, բերել են, բլյուդի նման տվել են այդ իշխանությունը Սարկաշվիլին ու իր կողմնակիցներին, ով դա չի հասկանում։ Ոնց որ կներ եք ինձ, ստեղ է եղել, նույնը, լրիվ նույնը, նույն ոչով, լավ, խոսքի Ուկրաինայից տարբերում դրանով, որ Յանուկովիչին ռեալ իրական փորձում են վերացնել ֆիզիկապես, Շևարդնաձեն ոչ ոք չի փորձել վերացնել, շատ կներ եք ինձ, Սերժ Սարգսյանին ոչ մեկը չի փորձել վերացնել. Եվս ներեցեք ինձի, որ հիշեցնում եմ այդ պաստերը։ Ահա թե ինչու Յանուկովիչը սա թողած փախել է ու ապաստանել է Ռուսաստանի տարածքում։ Բայց մյուս դեպքերում դենց բան չի եղել։ Փող պայմանավորված հանձնում տեղի է ունենում, իշխանության հանձնում։ Ու տեսեք, այսօր Վրաստանի իրական իտո իսկ հավանական որպես հետևանք այդ սրացումները Վրաստանի ներսում եւ Վրաստանի շուրջ նրանք կարող են բերել ինչ որ գեր պայթյունավտային վիճակին ամբողջ Անդրկովկասում ամբողջ ու այդ արդեն գումարելով այն իրադարձությունների այն թվացող գործընթացների հետ, որոնք ասենք իրող տեղ են ունենում Բաքվի Երևանի միջև եւ ես նոր եմ ասել, երբ որ արդեն Իրանը մտնում ասում է ես կամ խաղի մեջ, այդ դուք չկաք, մենք հասկանում ենք, որ դա կարող է բերի, թող ոչ ոք չի նեղանա, ինձ թվում է գոնե դուք շատ լավ եք հիշում, որ պատմության էջերում կա Շահաբասի զորքերի առաջ խաղացում և Թիֆլիսի գրավում։ Չի կարելի հավակնել, ինչպես մեզ ասել են ընթացիկ տարվա, ասենք բոլոր ամիսներին, ամեն ամիս ասենք ինչ-որ մեկը տենց ակնարկել է կամ բացահայտ ասել է, հավակնել իրենի պատմական խաղարտակցություններին։ Տեսեք նաև Բարոշակայանց, քանի որ հենց Իրանի հետ կապված ձեր խոսքը շարունակվեց, կա նաև մի այսպիսի տեսակետ, որ Միացյալ Նահանգներ, Իսրայել-Իրան պայմանավորվածություն կա, որպեսզի շարքից հանեն Հեզբոլահը։ Դա որքանով եք դուք հավանական տարբերակ որպես դիտարկում։ Դա հավանական չի, դա բացառվում է։ Ընդհանրապես բացառվում է, ես չգիտեմ ով է տարածում նման կարգի, ասեկոսներ, դա վարկածներ չեն, դա ասեկոսներ։ Ես կարող եմ ձեզ ծանոթացնել մյուս մի բանի հետ, որը էլի տեղի ունեցել 14-ի հոկտեմբերին, բացի այդ Բաքվի պատվիրակի Թեհրանում հայտնվելը,
Իրանի արգոսնախարարությունը պաշտոնապես ա խոստովանել որ այո անդերկուլիսյան բանակցությունները Օմանի սուլտանատի ուրեմն միջնորդությամբ տեղի են ունեցել, բայց մենք կասեցրել ենք այդ բանակցությունները, դա հայտարարել է Իրանը, թող ամենն ժխտի, եթե ժխտելու իրավունք կամ ուժ ունի ժխտի. Բանակցությունները տապալված են, բնականաբար ամերիկացիների և հրեաների պատճառով։ Իրանը նորից ու նորից ասել է, որ ես դեմ եմ պատերազմին, բայց պատրաստ եմ, դուք փորձեք, գցեք փորձեք։ Այսինքն դա արդեն Իրանի կողմից մարտահրավերը, այդ մարտահրավերը ԱՄՆ-ին և մարտահրավերը Իսրայելին։ Տեսեք, կա տենց պարսիկ փորձագետ էր, լուսաբան ասեմ, թոյե, թե փույյա, ես կարող ազգանունը ճիշտ չեմ արտասանում, գիտեք ինչ ասել, ասում եմ, դուք համեմատ եք, Արցախի աշխարհագրությունը հարավային Լիբանանի աշխարհագրությունը, ու դուք կհասկանաք, ինչու Իսրայելը Կովկասյան տաթարների կողմից ա եղել է միշտ։ Նրանք վաղեմի պատրաստում էին հարավային Լիբանանը գրավելու, օկուպացնելու, զավթելու ծրագիրը, Արցախը իրենց համար եղել է փորձադաշտ։ Ես էլ ավելացնում եմ, այդ պատճառով Իսրայելի 92 թիվից վեր միայն Կովկասյան տաթարների կողմից Արցախի հարցում։ Այնպես որ պետք չի խավատալ ոչ մի իսրայելցու, ոչ մի ամերիկացու, պետք է ժխտենք այդ երկու պետությունների խոսակցությունները ու առաջարկությունները, ու պետք է իրականության հետ գործ ունենան։ Իրականությունը թելադրում է, որ պատերազմը անդերկուլիսյան բանակցությունների ճանապարհով ոչ մեկը դեռ չի շարել։ Այդ պատճառով ես կարող եմ հիշեցնել 45 թիվ, 1945 թիվ, երբ որ համապատասխան հետախուզության հայտնի դարձավ, որ նացիստական Գերմանիան որոշակի ինչ-որ գեներալների միջոցով փորձել է սեպարատիվ բանակցություններ սկսել Անգլիայի և ԱՄՆ-ի հետ, կազմակերպեցին մի սիրուն գործողություն, օպերացիա, ու տապալեցին այդ բանակցությունները։ Արդյունքում 45 թվականին չի կայացել անգլոսաքսոնյան գերմանական դաշինք խորհրդային միության դեմ, որը, եթե կայանար, բնականաբար, կերկարաձգի էր այդ պատերազմը, աստված գիտի մինչև որ թիվ։ Այնպես որ ով որ այսօր ինչ-որ ջրաղացին, այդ ամերիկա հրեական ջրաղացին ջուր լցնում, թող լավ մտածի հետևանքներից, որովհետև տեսեք, այդ պատահականությունը, որ Իսրայելը արդեն երկու շաբաթ, հա, հոկտեմբերի 1-ից անցել երկու շաբաթ, չէ՞, խոստանում է, որ այսը հարվածներ եմ հասցնելու Իրանին։ Այդ ոնց ես հասցնելու հարվածներ, եթե քեզ արգել են և ԱՄՆ-ի իշխանությունները և Ռուսաստանը, ասել եմ, շատ մեծ սադրանք ես պատրաստում, Բալիկ ջան։ Հա, ԱՄՆ-ն ու խորհրդային միությունը Իսրայելի ստեղծման ակունքներին են կանգնել, բայց ճիշտն ասած նրանք չեն ցանկանում համաշխարհային պատերազմի սուրբը գործ։ Տեսեք, արդեն այդ շատ դիպուկ է այդ արտահայտությունը, դրա համար այդ արտահայտությունը չեմ ուզում փորձել թարգմանել, ասենք, այն որ ասում է, Ուկրաինային են սլիվ են անում է, սենց, ունիտազի պաչուկի նման, սլիվ են անում, իր դերը կատարել է, ջրի պես սլիվատ են անում, մեզի էլ, այդ արդեն պետք։ Հիմա արդեն ես եմ ինչ բորել է, կամ ես եմ ինչ նատույի գլխավոր կարտող արդեն է, ասում, հա, ստիպել Ռուսաստանը, պատերազմական, ռազմական մենչոցներով չի ստացվում է ստիպել, բայց տնտեսապես ևս չի ստացվեց, հակառակը պատերազմի այդպես ասաց շունչը տվել է
ես ինձ ինչ խտանը տվել է, ինչ հարել, բայց Ռուսաստանի արդյունաբերություն եւ բնականաբար իր արդյունաբերության հետ նաեւ տնտեսությունը։ Ոնց որ ասես, թե ես ինձ թթվացին եմ ստացել, ինչ եմ ստացել, ամեն ինչ աշխատում եմ։ Եվ գյուղում տնտեսական, ասենք, ապրանքների տեսակետից, ամեն ինչ աշխատում եմ։ Մի տարի վատ, մի տարի լավ, բայց ամեն ինչ աշխատում եմ։ Ոչ մի բան չի կայնել, ոչ մի Նիկոլները չեն հայտնվել, ոչ Մոսկվայում, ոչ Նովոսիբիրսկում, ես իզուրտեղ չեմ ասում երկուտեղ, դա գիտության, գիտությունների, գիտնական հաստատությունների երկու մեծ կենտրոններն են, որտեղ կա մի գիտությունների ակադեմիա Մոսկվայում, բայց Նովոսիբիրսկում էլ կա գիտությունների ակադեմիա, այսինքն ֆունդամենտալ գիտությունները աշխատում են, ֆունդամենտալ գիտնականները աշխատում են, բնականաբար դա ունի ազդեցություն երկրի տնտեսական զարգացման վրա։ Ու դա ամեն ինչ, ասենք, դուք հասկացել եք ձեր արևմտյան փխտոր մտքերով, հուզերներով, այդ դեպքում անիմաստ է մնացած տատերը, ասենք, ինչ-որ բեմադրություններ, տատերական կամ ոչ էլ, ասենք, կոնկրետ կարող է քաղաքական, ռազմավարական սցենարներ, նրանք անիմաստ են։ Նրանք անիմաստ են արդեն իսկ այն պատճառով, որ վերջնականապես մոտենումը տրամաբանական ավարտին երակում դաշինք։ Ուտվել դեպքում աշխարհը տեսնում է այդ երակում դաշինքը ինչն է։ Ես զուտ բնակչության կանակության բերեցում։ Չինաստան, Ռուսաստան, Պարսկաստան։ Ես մեկը Չինաստանը պատասխանատու է Խաղաղապետյանության տարածաշրջանի համար։ Ավստրալիա, Ավստրալիա, ԱՄՆ, արևմտյան, ասպես ասած, մասը։ Ես մեկը Ռուսաստանը վերցնում արևմտյան Եվրոպա, Իրանը վերցնում է մխմելական աշխարհում ազդեցություն և գործունյա մասնակցություն, որպես ասպես ասած պարտականություն, որպես պարտականություն, այսինքն ոլորտներով սուրբ, ասեմ, երյակը բաժանել է աշխարհը, դու մխմելական աշխարհի պատասխանատու ես, ես եվրոպական աշխարհի պատասխանատու եմ, ինքը հերավոր արևելք, Հախ, Ովկյանոսյան և այլ։ Հիմա նրանք մտացում են, բնականաբար մտացում են։ Այդ դեպքում ես պետք է ստիպված հիշեմ Սովետական Միության վերջի տարիները, երբ որ հայտնի դարձավ, որ իբր թե տշնամիներ Չինաստանի օխորտային միությունը, բայց մի հարցում 100% նույն կարծիք ունեն համախոհները, փորենք երկրորդ Պանամյան, այդպես ասած, դե ճանապար, մենք գիտենք մի Պանամյան, այդպես ասած, կանալի մասին գոյացինք, դա հայտնի է 20-րդ դարու սկզբից, ու Չինաստանի և լավ խորհրդային միություն չկա, բայց Ռուսաստանի տեսակետը այն էր, որ այդ այլընտրանկային ճանապարհը, այսինքն Խաղաղ օվկիանոսի և Ատլանտիկ օվկիանոսի միջև, պետք է տեղի ունենա Նիկարագուա երկրով։ Ու մենք կարող ենք արդեն, ես ձեզ հավաստիացնում, մի խորհրդում մեզ չի հերիքի, որ բացահայտենք, ինչն է եղել այդ պատճառը, որ արևմուտքը խիստ նեղացել է, խիստ վախեցել է, բայց ես շատ պարզ պրիմիտիվ բան եմ հիշեցնում, մի քանի տարի առաջ Չինաստանը հայտարարել է իր ռազմավարական տնտեսական նախաձեռնության մասին, որը կոչվում է մի ճանապարհ, մի գոտի։ Այո, Չինաստանը գալիս է համաշխարհային, այդպես ասած, իշխանության գլուխ կանգնելու
իրան նախընտրած, ասենք, ինչ-որ ճանապարհով։ Այո, Ռուսաստանը դրա դեմ չի։ Այո, Պարսկաստանը դրա դեմ չի։ Ինչ արևմուտքն է դեմ, վեսը կտեսնենք արևմուտքը ինչքան կդիմանա։ Որտեղ Նիկարագուա, ամեն ինչը վերապրելուց հետո նոր վերադարձել է։ Ու հիմա չեմ ասում, հենց այսօր կամ վաղը կայանալու է կսկսվեց շինարարությունը։ Ոչ։ Բայց նույնիսկ դրանով հանդերձ, որ 2008 թվականից հետո Նիկարագուա այն պետություններից է, որ ճանաչեցին և Աբխազիայի և Հարավային Օսիայի անկախությունը, դա ևս մի ակնարկ, որ ես ձեզ հետ եմ, ընկերներ, այսինքն արևելյան, կասենք, եվրասիական ճամբարում եմ, նույնիսկ այդ փաստը, որ վերջերս, բառացիորեն վերջերս, իբր թե Ամերիկայի հետ, իբր թե Ամերիկայի դրածով, իբր թե Խամաչիկ, Արգենտինայի այսօր նախագահ Միլեյը, վազումը Պեկին խնդրել, ներողություն խնդրել, ինչին ասում, ներդրումներ խնդրել, որպեսզի Չինաստանը փորձի մեծագույն արտաքին պարտքը մարել Արգենտինայի, այդ մանր բոլոր դետալները վկայում են մի բանի մասին, որը քիչ թե շատ, բայց պետք է խոստովանել, արևմուտքը տանուլ է տվել, նախ և առաջ տնտեսական արձակցություն, նույն Չինաստանի հետ, նույն Ռուսաստանի հետ, պիտի ծաղեք, բայց այո, քանի որ նրանք համագործակցում են, օրինակ Իրանը, ես իմ արտոնական կամ ոչ արտոնական պայմաններով նավթա առաքում Չինաստան, լսել եք երևի, տանկերները ու տանկերները, Ռուսաստանը գազը առաքում Չինաստանին, մի կա գազամուխ, մի հատ կա, մի հատ երկրորդ ընկերություն, որպեսզի ինչ-որ մի հերավոր արևելքի Հայաստանյան, ասենք, տարբերակի հեղափոխականները չխանգարեն են, ախնդրեմ, և Չինաստանը, և Ռուսաստանը ուշադրություն են դարձել ինչ-որ մի մոնղոլիային, որ տիկունքում, խորքում չխանգարի ծրագրերին, եթե դուք շարադրեք նման կարգով, դուք կտեսնեք, որ տանուլ է տվել արևմուտքը, որ ամբողջությամբ այսօրվա էներգակիրների, ասենք ռեսուրսը, հիմնականապես գնում է Չինաստան։ Հիմա մարդկանց վախեցրել են ախր, ասել են, ուզում ես հարված ես Իրանին, հարված է, ես էլի պատասխան հարված եմ բոլոր նավտաղանքերին, գազաղանքերին, Երդավոր արևելքում, լպլեցում են, Կուվեյթ, Կատար, Սաուդյան Արաբիա, զիվիլիզացիա, լպլեցում են, հասնեմ և ընդեղ, և ստեղ, տես ինչ երտերներ ունեմ, Տելավիվը, չեք բվացացել, չէ, չեք կասացրել, իմ հրտերների տրիչկա, խոստովանում եք երկու շապատ անց, որ 80% հրտերներին եկել են հասել իրենց նպատակին, արդեն խոստովանում եք, առաջիորը չեք խոստովանում, ասրեք, չէ, սախվորսացել ենք, Պանշակայանց, թերը շատ հետաքրքիր փակագծեր եք իսկապես բացում, բայց թերևս մեր եթերաժամանակը ևս դրա համար եմ ասում, եթե սկսենք բացահայտել բոլոր այդպես ասած ստորջրյա իրադարձությունները, մենք մի օր չի հերիքի, որ սա բացատրես, օրինակ, ինչպես այդպես կոչված կա 90-ական թվերի, 80-ական նույնիսկ թվականների վերջում կա այդպեսի արտահայտություն, Իրան կոնտրաս, ոչ ոք չի մտացում դրա մասին, իսկ Իրան կոնտրասի մասնակիցը Ամերիկայի հետախուզներից մեկը, Ոմն Ռիչի Սեկլտը, հետո հայտնվել է մեր տարածաշրջանում ու սկսել է օգնել զիրբիջանցիներին զենք մատակարարելով, բայց նավտային ընկերության տեսքով, հասկանում եք, ամեն ինչ կողքապված է մեր աշխարում, ինչքան, որ ասենք մարդիկ չպատկերացնեն, որ դա հանհնարին է, չէ, հնարավոր է,
Իսկ իրան կոտրս օպերացիան ինչու է բացատրվել։ Երբ որ կային արգելքներ Իրանին մատակարարելու զենք, եղել էր երկրորդ անգամ մեծի սախսախ կրկնություններ են էլ ստացվեց հետաքրքիր բան։ Ինչ որ Նիկարագուայի կառավարությունը խլում էր այդպես ասած հակակառավարական ուժերից, որոնք ԱՄՆ հովանու ներքո գործել են, այդ զենքերը ուղարկվել են Իրան։ Ամերիկացիք իմացել են, նեղացել են, սկսել են, մենք ենք մասնակցում, դե դեպքում եկիք սենց անենք, էլ է, մենք կյանիտը մեր դրացուններ են ենք զենք ուղարկում, բայց ուղարկվում այդ զենքը Նիկարագուան երկրին, իսկ դուք ինչ ուզում եք անում, այսինքն ԱՄՆ-ն իր արգելքի դեմ մատակարարել է Իրանը զենք, դա դեռևս Իրանը իրաքյան պատերազմի ժամանակ, այդ արգելքը ինչի հետ էր կապված։ Որտեղ Սադամ Հուսեինը կատարում էր Լոնդոնի և Վաշինգտոնի պրակտիկորին պատվեր, հրահրելով պատերազմ Իրանի դեմ։ Ու ստացվեց մի հետենց ասաց կաշա։ Չգիտես, որ փոչը ոնց բռնես։ Մի կողմից իբր թե նրանք բոլորը Իրանի դեմ են, բայց նրանք ոնց որ հիմա Ուկրաինան այն ժամանակ համոզվել են, որ չէ, արա երկարաժամկետ պատերազմ ստացվում։ Դա մեզ ձերնտուչ։ Այդ պատճարով նաև Սադամ Հուսեինը վերացրել, որ ինքը չի կարտարել իրենց հրահանգը, այլ ոչ թե ուրիշ ինչ-որ պատճարով էր քրդերի դեմը քիմիական զենքը, վախ, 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 բադրանից առաջ էլ օգտագործել, ինչու՞ չի կարձագանքել։ Կամ իսկինչ հակաժողովրդավարական ռեժիմը ֆաշիստական, բադրանից առաջ ձեր լրացոնը, MI6-ի ձեր գործակալը, դրանից առաջ չեք իմացել, որ դա այդպես է, ինչպես որ նոր մտագրում եք, որ քիմիական զենք ունի, դա չունի։ Նախ ի վերջո երկրորդ անգամ արդեն սուտ է եղել, արդեն ապացուցուցը, որ ինչ մասսայական զանգվածային ոչնչացման զենքեր են էլ Իրաքում, ինչ, սուտը մեռն է, Քոլին Պաուել կոչվածը, այն պրաբիրկոյով սենց նստած մի այդ բիդյուկ սևամորդ, ինչ եք սուտերը փչում։ Հիմա եք հոստովանը, որ դա սուտ է եղել, անմեղ ինչ-որ մի փոշի է սպիտակ գույնի, ոչ մի քիմիական զենք։ Եվ այլը, եվ այլը, եվ այլը, բոլոր եջերը, եթե սկսեք դուք բացահայտել, կտեսնեք դա փոխկապված իրադարձություններ են։ Ու ինչ-որ այսօր նույնիսկ այսօր կայանումը մեր Սյունիքի շուրջ, Եթե են 90-ական թվականների սկզբի ամերիկյան հրեական ծրագիրը, որը մենք Երևանում իմացել ենք, գոբլի նախագիծ անուան տակ։ Գոբլովը ամերիկացի հետախույս կենտրոնական հետախուզական գործության հետ կապված։ Այդ ինչու ես պետք է հորինեմ եսի մինչ, ֆանտաստիկ երևակայական, ասենք ինչ-որ մտքեր, այլ մոլորակայիններին իջել Սյունիքին ցանկացել, եթե տեսնում ենք ով հետևում, կուլիսների հետևում կանգնած։ 92 թվին անա բերել այդ պլան կոչվածը, որի համաձայն հայերը պիտի կտրվեն Իրանի հետ սահմանից։ Արցախը իրենց պետք չէ, լուրջ եմ ասում, իրենց պետք էր այդ խեղճ ու կրակ Սյունիքը, այն ժամանակվանից։ Ու դրա դեմով հանդես է եկել։ Մեր Տալկաշ Ելցինի շուրջ կանգնած ինչ-որ մի քիչ ավելի լուրջ պետական այրեր, որոնք ասում մի ռոպե, այդ մարդը եթե չեմ սխալվում, դեռ կա, չի մահացել, ոմն Բուրբուլիսը ռուսական գործիչներից մեկը, ասում մի ռոպե, ով ձեզ ասել, որ Մեղրին ձերն է, նա դա ասել է Լևոն Տեր-Պետրոսյանին։ Տեսեք, երբ որ ժամից եղել է ծրագիրը, որին հիմա Լևոնի շինիկները, սանիկները անում են իրականացնում, այս կամ այն ձեր իրականացնում, փորձում են իրականացնել։ Ու ճիշտ են մեր հայաստանյան փորձագետները, որոնք վաղուց ասել են, որ այդ ոչ թե ձեր շնորհիվ, որ դուք եք իբր թե չեք համաձայնվում միջանցքային տրամաբանությանը, ոչ, մենք դեռ չենք կորցրել Սյունիքը միայն Իրանի պատճառով։
Ես ես դրական նոտայի վրա էլ ամփոփ ենք երևի թե մեր եթերը։ Հիշեցնեմ, որ տաղավարում այսօր իմ զրուցակիցներ անկախ վեր լուծաբան Սերգեյ Շաքարյանցը։ Կհանդիպենք։